2011 թվական դեկտեմբեր 7-88-ին տեղի ունեցած աղետալի երկրաշարժից 31 տարի անց։ Արմդելին շարունակում է աշխատանքը Գյումրիից։ Ես հիմա զրուցելու եմ Շիրակի հոգևոր թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի հետ։ Աստված օգնական սրբազան։ Աստված բարոյական։ Արդեն 31 տարի, ամեն տարի այսօրը և այս տարի տարբեր է, ուրիշ է օրվա սկիզբը, ընթացքը, շարունակությունը, տարբեր է ձեր խոհերի, ապրումների, մտածումների և նաև արուակարգի առումով։ Այս տարի։ Ամեն տարի և նաև այս տարի։ 31 տարին, և տարվա 31 տարվա ընթացքում ես պարզ դիդողի կարգավիճակում չեմ եղել, լինելով գյումրեցի, ես մասնագիցն եմ այդ բոլոր իրադարձությունների և կրողը, և վերջին 20 տարում գոնե արդեն իբրև առաջնորդ։ Մարդու հավատալ չի գալիս, որ երկրաշարժից անցել է 31 տարի, որովհետև 30 տարի տարեկան չկայինք, որ երկրաշարժը եղավ, իսկ հիմա դրա վրա անցել է 31 տարի։ Իրոք, որ մտածում ենք, սա մի ժառանգություն է, որ կմնա մեզ հետ մինչև գերեզման, և եթե 100 տարի էլ ապրենք, մեզ համար երկրաշարժը մնալու է միշտ թարմ, և երկրաշարժի վեր կմնալու է միշտ թարմ։ Եվ մեր կյանքն էլ մինչև և հետո։ Այո, և մեր կյանքն էլ, այո, մինչև և հետո։ Բայց բնականաբար և իբրև գյումրեցի, և իբրև հայ, և իբրև հայ քրիստոնյա, մենք հուսահատվող չենք, և մեր ժողովուրդը հուսահատվող տեսակը չի, հուսալքվող տեսակը չի։ Այո, երբեմն տրտընջացող, բողոքող տեսակն է, բայց հուսալքվող և հուսահատվող տեսակը չի։ Եվ կարծում եմ, որ այս 30-ամյա համբերությունը կարծես թե ստանում է իր հատուցումը։ Եվ այս տարվա աշխուժությունը, որ մենք տեսանք քաղաքում, և այս տարվա ձեռքբերումները, որ մենք ունեցանք քաղաքում, և ճանապարհաշինության առումով, և ընդհանրապես նաև ուրիշ ենթակառույցների ստեղծման կամ զարգացման առումով, և ժողովրդի աշխուժության առումով, դրսի և ներսի զբոսաշրջության ակտիվության առումով, իրոք կարծում ենք, որ կարող է բեկումնային լինել։ Երկրաշարից հետո այս ամբողջ 30 տարիների ընթացքում, երբ որ շինարարություններ է լինում, շենքեր էին կառուցվում, դպրոցներ էին կառուցվում, անընդհատ մի այսպիսի միտք էր շրջանառվում, որ միայն շենքերը չէ, որ քաղաք են դարձնում քաղաքը, նաև մարդիկ են, մարդկանց հոգեբանությունն է։ Երկրաշարժը ինչ փոխեց մարդկանց հոգեբանության մեջ, և հիմա էլի ինչ-որ փոփոխություններ լինում են։ Ոչ թե միայն շենքերը չեն, այլ ընդհանրապես շենքերը չեն քաղաքը։ Քաղաքը ապրող, շնչող էյակ է, և անշուշտ բնակիչներն են, և դրա համար մեր կսկիծը դրանով է ավելի մեծ, ոչ թե մենք կսկծում ենք, որ ինչ-որ շենքեր են քանդվել, այլ վշտի մեջ ենք, որովհետև մարդիկ են զոհվել, որոնք կարող էին մեծ գիտնականներ, մեծ արվեստագետներ, պարզապես լավ մարդիկ լինել, և որոնց թրիչկը, ինչպես ասում ենք, ընդհատվեց։ Եվ ուրեմն նախ և առաջ անշուշտ մարդիկ են, հետք թողեց մարդկանց վրա, անշուշտ հետք թողեց մարդկանց վրա, և անշուշտ չէր կարող դրական հետք թողնել մարդկանց վրա, այն տեղի ունեցած սարսափը, արհավիրքը, այնպեսի ահագնացող ծավալուներ, որ անշուշտ պիտի հետք թողներ, և բացասական հետ պետք է թողներ։ Բայց դե մենք հայ չենք լինի, եթե չկարողանայինք հաղթահարել այդ ամենը։ Այո, հաճախ մենք տեսնում ենք այս բոլոր տարիների ընթացքում, մենք տեսնում ենք վատ հետքը, բայց երբ որ այդ վատ հետքը մի քիչ մաքրում ես, սրբում ես, բուժում ես, տեսնում ես, որ տակը նույնիսկ
հերոսական դրվագներ կան։ Եվ իրոք պետք է, որ նախ և առաջ նաև լրագրողները այդ հերոսական դրվագները հանեն մեջտեղ։ Եվ այս 30-31 տարվիների այս ժողովրդի կրած զրկանքների և տոգունության այդ պատմությունը պետք է հյուսեն և իբրև հաղթանակ, ոչ թե իբրև տրտունչ։ Հիմա մարդկանց հոգեբանության մեջ այդ փոփոխությունները, որ տեղի ունեցան երկրաշարժից հետո, նաև դժգոհության տեսքով, նաև չբավարարվածության տեսքով, իշխանությունների կառավարության վերաբերմունքի առումով, հիմա ինչ որ ձեր ասացի նման մաքվում է այդ հետքը։ Այո, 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 հենց դա եմ ուզում ասել, որ պարզվում է, որ շատ բան պետք չէր։ Այսինքն ունի դրամական իմաստով շատ բան պետք չէր։ Ընդամենը պետք է տեսադաշտում ունենալ այս պրոբլեմը և փորձել այս պրոբլեմին լուծում գտնել և պարզապես ժողովրդի կարիքներին հաղորդ լինել։ Այսինքն մեծ բան պետք չէր, այսինքն դուք մի կարծեք, թե այսինքն այս մի տարում շատ նյութական առումով շատ բան փոխվել է։ Այո, փոխվել է, բայց շատ բան չի փոխվել, ասենք 4-5 փողոց վերակառուցվել է, վերանդող, 4-5-ը լինի, 14-15-ը լինի, բայց մարդիկ ինչու հանգարց երեսներին ժպիտ ունեցան, որովհետև տեսան, որ իրենց հիշող կա, իրենցով զբաղվող կա, իրենց մասին մտածող կա, մտահոգվող կա, իրոք, այդ մարդկային հարաբերությունը և մարդկային այդ հոգադարությունը պարզվում է շատ ավելի լուրջ փոփոխություն կարող է արձանագրել, քան թե բազմամիլիոն, ասենք, շինարարությունը անհոգի։ Դրա համար է ես ասում, որ աղետի հետևանքներ վերացնել սկզբնական շրջանում կարծես ընկալվում է շենքեր, շինություններ և այլն, բայց իրականում այդ շենքերի և շինությունների մեջ նույն մարդիկ էին նույն հոգեբանությամբ, երկրաշարժից խաթարված հոգեբանությամբ, իսկ հիմա պարզվում է առանձնապես շատ բան պետք չէր, որպեսզի սկսեին շնչել, սկսեին ժպտալ։ Շատ բան պետք չէր։ Թեմի 20 ամյակ։ Ոչ, թե մի 20 ամյակը չէ, իմ առաջնորդության 20 ամյակ։ Ինչ խորհրդարությունների առիթ է տալիս։ Ծերանում ենք, ծերանում ենք, ամենահիմնականը դա է, որ ծերանում ենք։ 36 տարեկան է եկա առաջնորդ, հիմա 56, նույնը չի, 36-ը և 56-ը։ Բայց այդ տարիների ընթացքում մեծ աշխատանք, ես հիշում եմ Գյումրիում աշխատած տարիներին պատարակները բոլոր գյուղերում, կիսավեր շենքերում, կիսափուլ շինություններում, այս ընթացքում ավելի սերտացել է կապը եկեղեցու հետ, թե միշտ է եղել Գյումրեցին։ Գյումրեցին միշտ եկեղեցասեր է եղել, բայց եկեղեցականի նկատմամբ շատ կապվածություն չի ունեցել։ Հիմա կարծում եմ, որ երևի թե իմ հիմնական ձեռքբերումը այս 20 տարիների ընթացքում եղավ այն, որ եկեղեցականը մի քիչ կարևորվեց իր կյանքում, ոչ թե եկեղեցին, եկեղեցին միշտ էլ կարևոր էր։ Թե յոթ վերջի ղուղանջները միշտ… միշտ էլ կարևոր էր, բայց եկեղեցականը շատ կարևոր չէր, բայց կարծում եմ, որ այս 20 տարիների ընթացքում կարողացանք հասնել այն բանին, որ եկեղեցականը համարվի կարևոր իրենց կյանքում։ Ես էլ շնորհավոր եմ առաջնորդության 20 տարին։ Լավատեսեք… Առաջիկայի հետ կապված։ Այո, այո, իհարկե, հիմա այն ինչ-որ անցանք, այն ինչի միջով որ անցանք, դա բնականաբար շատ ուժեղ հիմք է լավատեսության, որովհետև դրանից վատ չի կարող լինել, երբեք չեմ կարծում։ Աստված նախ անշուշտ խաղաղություն տա, մեր երկրին, եթե խաղաղություն լինի, այս առաջընթացը, հայ ժողովրդի առաջընթացը ոչ ոք չի կարող կանգնեցնել։ Ցավոք, մեր առաջընթացը մշտապես տևական պատերազմները խաթարել են, չեն թողել, որպեսի մենք ոտքի կանգնենք, որովհետև ցավոք պատերազմը տանում է լավագույններին։
Իսկ միայն 20-րդ տարվա տարի ընթացքում քանի անգամ պատերազմը և նման արհավիրքները լավագույններին տարան։ Դրա համար խաղաղություն և խաղաղություն է պետք։ Խաղաղություն և համերաշխություն։ Ուրիշ բան, մեծ շատ մեծ բան պետք չի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Ես զրուցում էի Շիրակի հոգևոր թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապ Այհանի հետ, մնացեք մեզ հետ, դեկտեմբեր 7-ին զրույցներ և ուղիղ միացումներ կլինելու։